ջրային ռեսուրսների համատեղված կառավարում Մախուրյան գետ փուլ 1 ծրագրի շրջանակներում հողերի ձեռքբերման եւ վերաբնակեցման գործողությունների պլանը հաստատելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյան, խնդրեմ պարոն Տերտերյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի ներկաներ։ Կառավարության նիստի քննարկմանը ներկայացվող նախագիծը վերաբերվում է ջրային ռեսուրսների համատեղված կառավարում Մախուրյան գետ փուլ առաջին ծրագրի, ավելի պարզ ասած Կապսի ջրամբարի կառուցման ծրագրի, հողերի ձեռքբերման եւ վերաբնակեցման գործողությունների պլանի հաստատմանը։ Սա մեր խոշոր ծրագրերից մեկի արդեն գործնական սկիզբն է, կարելի է այդպես արձանագրել։ Խոսքը վերաբերվում է Շիրակի մարզում Գյումրիից հյուսիս 22 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Ախուրյանի գետահովիտում նախատեսված 85 թվականից դեռևս կառուցվելիք Կապսի ջրամբարի մասին, որի նպատակը պիտի լիներ 30,000 հողերի ռոռոկման ապահովումը, 88 թվականի երկրաշարժը եւ հետագա զարգացումները դեպքերի, 93 թվականին բերեցին նրան, որ այդ շինարարությունը կասեցվեց կամ կանգնեց, ինչի արդյունքում ունենք մենք քիչ չափով կառուցված պատվար, շրջանցիկ թունել, որով գետը շրջանցում է պատվարը, եւ իրավիճակ, երբ այդ համայնքում, ջրաձոր համայնքում եւ հարակից միջավայրում որևէ գործողություն չի արվել, ակնկալելով, որ ջրամբարը այնուամենայնիվ հետագայում պիտի կառուցվի։ Այս ծրագրի իրականացման նպատակով 14 թվականի դեկտեմբերի 19-ին Հայաստանի Հանրապետության եւ Վերականգնման Վարկերի Բանկի, Գերմանական Բանկի միջև Հայ-Գերմանական Ֆինանսական Համագործակցության շրջանակում կնքվել է վարկային համաձայնագիր ընդհանուր 60 միլիոն եվրո արժողությամբ, այդ թվում 50 միլիոնը վարկային միջոցներ ծրագրի իրականացման համար։ Այն թիրախային է ջրային ռեսուրսների կայուն կառավարման եւ բնապահպանական տեսանկյունից, բնապահպանական իրավիճակի բարելավման է միտված եւ բնականաբար գյուղական շրջանների եւ գյուղատնտեսության զարգացմանը։ Չպետք է մոռանալ, որ ինքը ունի նաեւ անվտանգային կարևոր կոմպոնենտ, որովհետեւ ջրամբարի այս վիճակում, կիսատ վիճակում գոյությունը ինքը արդեն իսկ վտանգավորության աստիճանում է, թունելը երկար տարիներ չի շահագործվել, չի վերանորոգվել եւ սպասարկվել, այո, եւ շահագործման արդյունքում առաջացել են ռիսկեր, եւ մենք պետք է արագ կարողանանք գործընթացը շարունակել։ Առաջին փուլով, ծրագրի առաջին փուլով ինքը բաժանված է երկու փուլերի, նախատեսվում է Կապսի ջրամբարի շինարարություն 25 միլիոն խորանարդ մետր տարողությամբ, երկրորդ փուլը ենթադրում է մինչեւ 60 միլիոն խորանարդ մետր ջրատարողության ջրամբարի կառուցում։ Ես ուզում եմ հատկապես շեշտել, որ երկրորդ փուլի կառուցման պարագայում, բացի նրանից, որ մենք ունենանք ավելի մեծ ջրատարողությամբ ջրամբար, միավոր ծախսերը, իսկ այս դեպքում միավոր ծախսերը դրանք 1 խորանարդ մետրին բերված ծախսերն են, էապես նվազում են, եւ հետեւաբար մենք առաջին փուլին զուգահեռ, կառուցման առաջին փուլին զուգահեռ, ըստ երևույթին պիտի մտածենք եւ մեր քննարկումները բերում են դրան, անմիջապես շարունակական դարձնելու պրոյեկտը եւ մինչեւ 60 միլիոն ծավալի վրա դուրս գալու մասին։ Համաձայն ծրագրի տեխնիկո-տնտեսական հիմնավորմանը ջրամբարի կառուցման առաջին փուլում, փուլի պարագայում, 25 միլիոն խորանարդ մետրի պարագայում ջրաձոր համայնքի մի քանի շինություններ պիտի ջրածածկվեն, եւ ենթադրվում էր, որ ջրաձոր համայնքի, բնակավայրի ավելի ճիշտ այս դեպքում, ամբողջովին վերաբնակեցման հարցը կհասունանա եւ կիրականացվի երկրորդ փուլի պարագայում ընթացքում, բայց ուսումնասիրությունները եւ ինժեներական հետազոտությունները ցույց են տալիս, որ նույնիսկ առաջին փուլի պարագայում լանջի թեկության եւ երկրաբանական այլ պարամետրերի հետ կապված ռիսկային է, եւ մենք անմիջապես ջրաձորը պիտի սկսենք վերաբնակեցնել հենց շինարարության, առաջին փուլի շինարարությանը զուգահեռ։ Այդ իսկ պատճառով իրականացվել է այս հետազոտությունը, որը կոչվում է հողերի ձեռքբերման եւ վերաբնակեցման գործողությունների պլան։ Պարոն վարչապետ, այս հետազոտությունը իրականացվել է եւ հաշվետվությունը կազմվել է ընդունված միջազգային ստանդարտներին եւ նաեւ համագործակցության ժամանակ պայմանավորվածություններին համաձայն, այսինքն ամբողջությամբ գնահատվել են բոլոր գույքերը, բոլոր հնարավոր արժեքները, եւ կարծես թե համապարփակ գնահատման արդյունքում կազմվել է հաշվետվություն, որի արդյունքում մեր բնակիչները 70 եւ ավելի տնտեսություն, շուրջ 352 մարդ այսօրվա դրությամբ ամբողջությամբ
կարելի լինի այդ հանրույթին մեր մարդկանց ջրածորը տեղափոխել եւ վերաբնակեցնել նոր տեղում, որը կլինի 60 միլիոնանոց ջրամբարի հայլու հարևանությամբ, տեղը խորհրդատուների հետ արդեն իսկ ընտրված է նախնական, ինքը կլինի նոր ռեկրեացիոն գոտում, նոր գյուղ։ Շարունակաբար ուզում եմ ասել, որ այս ամբողջ վերաբնակեցման ծրագիրը մենք պարտավորվել ենք իրականացնել մեր միջոցների հաշվին, սա պետական ծրագիր է, պետական ռեսուրսով միջնաժամկետ ծախսերի ծրագրում նախատեսված եւ արդեն իսկ նախագծերի ունենալու պարագայում եւ գործողությունների ծրագրի ունենալու պարագայում մենք անմիջապես կսկսենք այս աշխատանքների իրականացումը։ Ավելորդ չեմ համարում հիշեցնել, որ Կապսի ջրամբարի շինարարությունը նաեւ թղթակցում է ռեգիոնալ խնդիրների հետ, գաղտնիք չի, որ մենք ջրերի կառավարման խնդիրներ ունենք նաև հարևան երկրի հետ ջրօգտագործման հետ կապված, և այս պարագայում մենք որոշակիորեն մեղմում ենք նաև այդ ռիսկերը, որոնք որ կարող են լինել։ Խորհրդատուների ներկայացված վերաբնակեցման տարբերակները երկուսն են եղել, մի դեպքում ուղղակի անհատական տնտեսություններին ապահովել ռեսուրսով և իրենք ինքնուրույն լուծեն իրենց վերաբնակեցման խնդիրը, ավելի պարզ ասած, բնակարանների գնման սերտիֆիկատների գաղափարախոսությանը մոտ գաղափարախոսությամբ և ամբողջական միջավայրի կառուցման տարբերակը, մի դեպքում գնահատականը եղել է 3.2 միլիարդ, այս են դեպքում, երբ որ անհատական լուծումներ պիտի լինեին, և մյուս դեպքում, երբ որ ամբողջական գյուղի վերաբնակեցմաններ վերաբերվում խոսքը, շուրջ 4.9 միլիարդ դրամի գնահատականներ ունենք։ Պարոն վարչապետ, բնակության հետ մի ամբողջ շարք հնարկումները և հանդիպումները բերում են եզրակացության, որ համենայն դեպս մեր բնակիչները ջրածորի ավելի հակված են ամբողջական գյուղական միջավայրի ավանդույթի և հանրույթի պահպանմանը։ Սա լուրջ արգումենտ է, և մենք խորհրդատուների հետ աշխատանքի արդյունքում հակված ենք եղել, ինչու եմ ասում հակված ենք եղել, որտեղ այս դեպքում կարևոր է նաև խորհրդատուների կարծիքը, նրանք էլ են մեզ հետ համաձայնվել, որ այնուամենայնիվ երկրորդ տարբերակը ավելի գերադասելի համարվի, և եթե նկատեք, մենք որոշման նախագծում առաջարկել ենք հենց սահմանել երկրորդ տարբերակի ընդունելությունը Հայաստանի Հանրապետության կառավարության համար, կան մի ամբողջ շարք արգումենտներ եւս։ Այդ տարածաշրջանը ինքը քիչ ուրբանիզացված, քիչ տնտեսական շրջանառության մեջ եղող տարածաշրջան է, մոտ է Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքին, Գյումրիին, հաշվի առնելով նաև զարգացումները որոշակի և տնտեսական և մասնավորապես զբոսաշրջային ուրբանիզացիոն, ապա Կապսի ջրամբարը մի նոր ռեկրեացիոն գոտի է հատկապես այս շրջանում, և դրա երկրորդային զարգացումների նկատի ունեմ շահեկան զարգացումները անպայման պետք է լինեն մեր տեսադաշտում։ Մենք ենթադրում ենք, որ նոր ջրածորը պայմանականորեն ասած այդ անվանումը օգտագործենք, նոր գյուղը պիտի լինի ժամանակակից դիզայնով, ժամանակակից բովանդակությամբ, առանձնացված անասնապահական և բնակելի հատվածներով, այսինքն դա նաև հնարավորություն է ունենալու ջրամբարով պայմանավորված այդ նոր ռեկրեացիոն գոտում նոր տիպի բնակավայր, որը ներդաշնակորեն կլրացնի այդ ամբողջ տարածաշրջանի զբոսաշրջային և ինչու ոչ նաև այլ կարգի պոտենցիալներ, որոնք կարող են իրականացվել։ Շատ կարճ ներկայացնեմ հետագա զարգացման այսպես գնահատական կամ ժամանակացույց, մենք կառավարության կողմից հաշվետվությունը հաստատելու պարագայում հաջորդ քայլը կլինի, որ մենք կընտրենք խորհրդատու, ով պիտի մեզ համար իրականացման խորհրդատու, այսպիսի հասկացություն պիտի լինի, որ այս ամբողջ ծրագիր իրականացնի, և դա կարծես թե ընթացակարգերով կտևի շուրջ 5 ամիս, դրանից հետո նա արդեն պատրաստ կլինի հետագա 2-3 տարիների ընթացքում մեզ հետ աշխատելու և այս վերաբնակեցման ծրագիրը ամբողջական իրականացնելու, և երկրորդ ամենակարևոր բանը, մենք արդեն ձեռնամուխ կլինենք նախագծման խորհրդատուի ընտրությանը, դա եւս կտևի մի քանի ամիս, և շուրջ 10 ամսվա նախագծման աշխատանքներից հետո մենք կներկայացնենք կառավարության հավանությանը, ենթադրում եմ, պրոյեկտը, այսինքն նախագիծը այդ նոր բնակավայրի, և դրանից հետո կսկսենք արդեն շինարարության մրցույթ և շինարարության գործընթաց։
Այսինքն այս ամբողջ իմ նկարագրած ընթացքը համաձայնեցված է եւ ոչ միայն համաձայնեցված է ֆորմալ, այլ նաեւ բովանդակային առումով ապահովված է նաեւ ռեսուրսներով։ Ես կրկնվում եմ, բայց ՄԺԾ ծրագրով մենք ունենք պլանավորած ռեսուրսներ եւ խորհրդատուի հետ, KfW բանկի հետ նաեւ ունենք ինտենսիվ եւ արդյունավետ համագործակցություն այս եւ ելի մի քանի ծրագրերի ուղղությամբ, ինչը վստահություն է ներշնչում, որ մենք նախատեսված աշխատանքները ժամանակին կսկսենք եւ կիրականացնենք։ Թերևս այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, ես այս ծրագրի հետ կապված ուզում եմ երկու հանգամանքի վրա ուշադրություն հրավիրել։ Առաջինը, նախ կարծում եմ կարևոր է ընդգծել, որ ջրամբարի կառուցմամբ, որը պետական ծրագիր է, մենք հետագայում հնարավորություն ենք ստեղծում հնդացս ավելի ճիշտ մասնավոր ներդրումների համար, որովհետև ջրամբարի ջրի տեղափոխման գործընթացում մենք տեսնում ենք հնարավորություն մասնավոր ետ համագործակցության և մասնավորապես այդ տեղափոխման ուղիների վրա էլեկտրական էներգիայի արտադրության հզորությունների տեղակայման, որը էականորեն կնվազեցնի ջրի տեղափոխման հնարավոր ինքնարժեքը, և հաջորդ հարցը արդեն խոսվեց ջրաձոր բնակավայրի տեղափոխման, կամ և եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, եթե սխալվում եմ, խնդրում եմ ինձ ուղեք, Երրորդ Հանրապետության պատմության մեջ սա թերևս առաջին դեպքն է լինելու, երբ որ մենք զրոյից բնակավայր ենք ստեղծելու, զրոյից գյուղ ենք կառուցելու, և շատ կարևոր է, որ մենք այստեղ, այս ծրագիրը կարևոր է ոչ միայն հենց ջրաձորի և ջրաձորի բնակիչների համար, այլև կարևոր է մեր պատկերացումները 21-րդ դարի հայկական գյուղի վերաբերյալ, կոնկրետ տեսնելու վերաբերյալ, և ըստ էության քաղաքաշինական այն մեծ պրոբլեմները և հանգույցները գործյան, որ մենք ունենք, ըստ էության կարող ենք այստեղ որոշակի լուծումներ տալ, և որպեսզի բնակավայրը հիմնադրվի և հետագայում էլ զարգանա բացառապես քաղաքաշինական սահմանված կանոնների և փաստաթղթերի համաձայն, և ըստ էության լինի մոդելային մեր գյուղական կյանքի կազմակերպման հետագա ընթացքի վերաբերյալ։ Ես ուզում եմ ընդգծել մի հայեցակարգային նրբություն, որը կարծում եմ կարևոր է հետագա մեր պատկերացումների ձևակերպման համար, որ այնուամենայնիվ բնակությունը գյուղում և գյուղատնտեսությունը, դրանք բացարձակապես տարբեր բաներ են։ Այսինքն բնակավայրը, թեկուզ գյուղական բնակավայրը ուրիշ բան է, գյուղատնտեսությունը ուրիշ բան է, և մենք կարծում ենք, որ պետքա այս հայեցակարգի գործնական իրագործումը կարողանանք իրականացնել կոնկրետ զրոյից հիմնադրվող բնակավայրում, ինչը կարող է շատ հեշտ գործ չլինել, որովհետև կարող են լինել պատկերացումներ, կարող են լինել կարծրատիպեր, որոնք հաղթահարել առանձնապես հեշտ չլինի, բայց մենք պետք է հետևական աստիճանաբարով գնանք, և ի վերջո նաև ջրամբարի կառուցումը, սա կլինի արդեն, մենք վեդու ջրամբարը նախատեսում ենք ավարտել 21-22-ի սկիզբ հաջորդ ջրամբարը, և մենք պետք է ջրամբարշինության մեր հետագա անելիքները նույնպես կենտրոնացնենք, կոնկրետացնենք, որովհետև ջուրը դառնում է ավելի կարևոր ռեսուրս, և մենք պետք է մեր ունեցած ռեսուրսը մոտավորապես տարեկան 7 միլիարդ խորանարդ մետր ջրային ռեսուրսներ, որ ձևավորվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, բայց մենք փաստորեն կարողանում ենք կառավարել դրա մի շատ չնչին տոկոսը, մոտավորապես 10-15 տոկոսը, և մենք պետք է այստեղ կարողանանք շատ լուրջ ռազմավարական նպատակադրումների հասնել։
Խնդրեմ հարգելի գործընկերներ, մտքեր, հարցեր, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան։ Նախագիծը ջրային ռեսուրսների համատեղված կառավարում Մախուրյան գետ, փուլ 1 ծրագրի շրջանակներում հողերի ձեռքբերման և վերաբնակեցման գործողությունների պլանը հաստատելու մասին է։ Հարցս հետևյալն է, գործողությունների պլանը, այսինքն կառավարության որոշմամբ հաստատել գործողությունների պլան, դրա անհրաժեշտությունը ինչով է պայմանավորված, ինչի պետք է կառավարության որոշմամբ սա լինի։ Պարոն Աղաջանյան, այդ հարցը մենք քննարկել ենք նաև աշխատակազմում, մի ամբողջ շարք արգումենտներ կան դրա վերաբերյալ, որովհետև նախ որ մեր ամբողջ ծրագիրը, սա ծրագիրի մի էլեմենտն է և դիտվում է ծրագիրը ամբողջականության մեջ, կապսի ջրամբարի կառուցումը, սա իր օրգանական կոմպոնենտներից մեկն է և համաձայնագրի շրջանակում ենթադրվում է, որ այս ծրագիրը պիտի անպայման վստահաբար բոլոր գործընկերների կողմից պատշաճ հաստատում ունենա, որպեսզի գերմանական մեր գործընկերները վստահ լինեն, որ մենք այնուամենայնիվ կապսի ջրամբարը կառուցելու ծրագիրը իրականացնում ենք վերաբնակեցման հիմնադրույթները, ծավալները, բովանդակությունը նախապես հաստատված և վստահ այդ հիմնադրույթների մեջ, այսինքն եթե նկատեք, այս ստվարածավալ փաստաթղթում ամեն ինչ հստակ նկարագրված է, թե ինչ ձևով պիտի գնահատվեն գույքերը, ինչ ձևով պիտի գնահատվեն հնարավոր եկամուտները և այլն։ Այս առումով մենք նայել ենք նաև, որ իդեպ համաձայնագրում բաժանված էին մի քանի փաստաթղթեր, այս փաստաթուղթը դրանց ամբողջական ագրեգացիան է, երևի թե ձեր հարցը ենթատեքստ ունի, որ կառավարությունով հաստատելու պարագայում մենք ստիպված չլինենք հետո որոշակի ճկունություն կորցնել կամ հակառակը ամեն անգամ կառավարությունով անդրադառնալ այս ծրագրին, ոչ, մենք իրականացման գործընթացի համար կունենանք գործողությունների ծրագիր և բոլոր շտկումները այնտեղ կանենք, բայց հաստատել մենք մեր խորին համոզմամբ պիտի հաստատենք, որովհետև հակառակ դեպքում մենք ոչ մի հիմնավորում չենք ունենա, որ այս ընդունված դրույթները կամ այս ընդունված տրամաբանությունը ծրագրի իրականացման կառավարության կողմից ոչ թե և ոչ միայն հավանության է արժանացել, այլ հատկապես հաստատվել է, որտեղ սրանից բխելու են մեր հետագա քայլերը, այլ բան են գնահատականները ֆինանսական կամ ծավալային, բայց մոտեցումները պիտի հաստատված լինեն, որպեսզի մենք վստահ լինենք, դա քննարկել ենք մի քանի անգամ, իդեպ և կարծես թե համոզված ենք, վստահ համոզված ենք, որ կառավարությունը պիտի հաստատի այն խնդիրը, ինչ խնդիրը, խնդիր, որ մասնավորապես մեր գործընկերները աշխատակազմից բարձրացնում էին, և երևի այդ մտահոգությունը տեղին էր, որ մենք փաստորեն հաշվետվության մի մեծ փաստաթուղթ ենք հաստատում, այո, սա այն դեպքն է, որ պիտի հաստատենք, որովհետև տեսեք, նույնիսկ տարբերակների ընտրությունը պիտի հաստատվի կառավարության կողմից, որովհետև շատ ու շատ հարցեր մենք հիմա որոշիչ պատասխան տվեցինք, մենք շատ ծրագրերում այս մոտեցումներով չենք առաջնորդվում, նույն վերաբնակեցման, նույն քաղաքացիների բնակարանաշինության, զուգահեռ հիմա երկրաշարժից ուզած քաղաքացիներին պետական ծրագիր է իրականացում, նա լրիվ այլ մոտեցումներով, այլ մենտալիտետով է իրականացվում, քան այս ծրագիրը։ Եվ իդեպ այդ կոմիտեի նիստից հետո էլ մենք քննարկել ենք մեր գործընկերների հետ, ինկատի ունեմ համագործակցող կողմի հետ, իրենք ևս գտնում են, որ մենք անպայման այդ հաշվետվությունը պիտի հաստատենք։ Սա է հիմնավորումը, որ մենք խնդրել ենք և գտել ենք նպատակահարմար ներկայացնել կառավարության հաստատման։ Չէ, հարցս ամենևին ենթատեքստ չուներ, եթե հիմնավորումը նրանում է, որ վարկավորող կազմակերպության հետ նման նախապայման կա, դա այլ հիմնավորումը և կարծես թե տրամաբանականը ուղղակի, երբ որ աշխատակազմում քննարկվում էր հարցը, այդ կետին անդրադարձ չի եղել։ Շատ լավ, կարծես թե այդպես է, այլ հարցեր չկան։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց